Ռիկրյան, Մայրապետյան, ոչ փոխ է զգրոյությունը, բայց մի փոքր թույլ ստացվեց այդ փոխանցումը եւ հիմա հակագրոյին հնարավորություն ունի Ուրարտուն։ Փոխանցում շատ է, փոխանցում է Հակոբ Հակոբյան, արված, գոլ։ Գոլ 1-0, բացում է հաշիվը Հակոբ Հակոբյանը, որը հայտնվեց մեն-մենակ Օգնեն Չանչարևիչի հետ, այստեղ իհարկե պաշտպաններին բազում հարցեր, ինչպես նրանք թույլ տվեցին խաղից դուրս վիճակ։ Աբրահամ Խաշմանյանը մնաց զարմացած, ինչպես բաց թողեցին Հակոբ Հակոբյանին